Ասում ենք բարելույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացաք Ֆորտունան Մարզայինին, այժմ գտնվում ենք մեր հյուրասրահ բաժնում, մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ բանաստեղծությունների մի շարք երգերի խոսքերի հեղինակ Իրինա Արամյան Մկրտչյան։ Բարելույս։ Բարելույս։ Ինչպես է տրամադրությունը։ Աշնանային։ Կար փոփոխություն մնացած առավոտներից, երբ որ գիտեիք այսօր պետք է գաք մեզ մոտ։ Իհարկե կար, պատրաստվում ես, պատասխանատվություն կա, և ամեն անգամ ինչ-որ կարևոր տեղ գնալուց ինչ-որ փոփոխություն է, դա բնական է։ Առավոտյան ինչ-որ սովորություն կա արթնանալ սուրճով կամ թեյով։ Սուրճով, սուրճով տղայի սենյակում հավաքվում ենք իրեն շուրջ։ Այո, հրաշալի է։ Իսկ որպես բանաստեղծուհի ձեր առավոտը ինչ-որ կերպ տարբերվում է մնացած, ասենք, մասնագիտությունների առավոտներից, ստեղծագործում եք կամ չեք ստեղծագործում։ Չեմ կարող ասել մնացածների առավոտները ոնց են, ես կարող եմ առավոտ շուտ ինչ-որ շատ կարևոր բան մոռանալ գազօջախի վրա ու վազել գրիչ փնտրելու, որովհետև դա ինքն պրոբլեմն է։ Եթե ունենում եք տրամադրության անկում, որպես բանաստեղծուհի կամ որպես մայր, ինչը կարող է ձեր տրամադրությունը բարձրացնել։ Տրամադրությունը սարտակից այն է, երբ ինքը զանգում է և իրա ձայնը տրամադրություն բերող է, ես արդեն դուրս եմ գալիս իմ տրամադրությունից, վիճակներից։ Որպես ստեղծագործող ձեզ համար ինչ-որ ինչն է հանդիսանում ոգևորող աղբյուր, որից հետո որ դուք արդեն ստեղծագործում եք, կամ դուք ինքներդ ստեղծում եք այդ աղբյուրները։ Ես չեմ ստեղծում, ես պարզապես այ ասեմ, վերջերս մի հատ բանաստեղծություն գրեցի, դեռ դա չի տպագրվել, ակնթարթն եմ որսում։ Ինձ համար շատ կարևոր է մարդկային զգացողությունները, շատ կարևոր են պահեր, ակնթարթները, ես կարող եմ անցնել լքված տների կողքով և այդտեղ ծնվեց իմ բանաստեղծությունները, մեռնում են տները համար առ համար։ Պահը, ես կարող եմ որսալ պահը, լավ է ստացվում, վատ է ստացվում, դա արդեն ընդերցողը կասի։ Այո, կհիշեք ձեր առաջին բանաստեղծությունը երբ է գրվել։ Երբ առաջանաչ դարձա, ես շատ մանկուց ասմունքում էի, շատ փոքր երեխա է, հիշում եմ, ես գյումրեցի եմ, լեննականցի, բոլորը հպարտանում էին, Իրինան շատ լավ է ասմունքում, Իրինան շատ լավ է ասմունքում, հետո սկսեցի առաջանաչ դառնալուց հետո ինչ-որ բաներ գրել, հետո տպագրվեցի, ռուսերեն շատ էի գրում, Կոմսոմոլսկայա պրավդա թերթում, տպագրվել եմ Կարոն ամսագրում, Պիոներ կանչում, ինձ անգամ դպրոցը ավարտելուց հետո ես արդեն Վանաձորում էի, ամուսնացել էի, հիշել էին, Կարոն ամսագրից եկել էին նկարելու նորից, այդ ժամանակ իմ դասղեկը շատ ցավով ասել է, որ ես այլևս Գյումրիում չեմ ապրում, այդպես շատ վաղուց, դա շատ վաղուց է եղել։ Այն մեզ ասացիք, որ մասնագիտությամբ բանասերեք, իհարկե ձեր այդ քրական ուղղվածության հետ կարող է շատ մեծ կապ ունենալ, բայց ինչու չեք շարունակել ձեր մասնագիտությամբ և ինչ քրական աշխարհն ավելի շատ ձգեց։ Ես ասեմ ձեզ, ես ընտրելու հնարավորություն չեմ ունեցել, ես պարզապես ամուսնացել եմ, դարձել եմ մայր, Երկիչ Մեխակարամյանի կինն եմ եղել և ինձ ասել են դա բավարար է։ Շատ բարի, մենք այստեղ տեսնում ենք ձեր գիրքը, որը վերջերս է լույս տեսել, կխնդրենք մի քիչ մանրամասնեք։ Ահա, ուրեմն գիրք ունենալ իմ երազանքն է եղել, ես միշտ մտածել եմ այդ մասին, երևի քաջություն, համարձակություն ես չի հերիքել, ինչ-որ հավաքել, հավաքական ինչ-որ բան, ես անկեղծ կլինեմ, որովհետև շատ աշնանային, տերյանական առավոտ էր, ինքը բերում է այդ անկեղծությանը, Լեպսի հաղորդումն է ինք նայում համացանցով, 55 տարեկան, իմ չալուց իմ 55-ն է շուտով կլինի, ասեց ինձ համար մեծ նվեր կլինի, օրինակ 55-ում գիրքը տպագրված տեսնել, ինչ-որ թեկուզ, և այստեղ զետեղվածը փոքր հատված է բանաստեղծությունների, տղաս հագնվեց դուրս եկավ, կես ժամ հետո եկավ տուն, ասեց, մամ, միջև վաղը ժամը 2-ը ժամանակ ունես, կարող ես 200 հատ բանաստեղծություն ֆայլ սարքել։ Ոյ, ասեցի, Արտակ ջան, դա տիտանական աշխատանք է, ես տան հոգսերի հետ, չի ասավ
Եթե ուզում ես 55-ում գիրք ունենաս, ուրեմն պետք է ասում։ Ուրեմն պետք է սկսեք հենց այդ պահից։ Ես նոթբուքը ձեռքս, թախտից բազմոցից թիկնաթորին ու այդպես ամբողջ տանով պտտվեցի, բայց հասցրեցի։ Չեմ կարող ասել, որ շատ հաջողված եղավ, վրիպակներ եղան, բան, որովհետև առաջինն էր, ժամանակ չկար, բայց ոչինչ, կարևորը մի տեղ հավաքվեց, կարևորը 55-ում եղավ ձեր երազանքը։ Իմ երազանքը, եւ ասեմ ձեզ, այս գրքի հետ եկավ արդեն հոսանքի պես, մենք որոշեցինք ինչ-որ նոր հանդեսանենք, բան, մեկ էլ այդ մի գնա երգի բումը եղավ ոնց որ արտակի, ու խառնվեց ամեն ինչ իրար, ես որոշեցի, որ չէ, թող շնորհանդես, բան, շարունակություն ունենա գիրքը, հետո կանենք։ Այժմ կխնդրենք ձեր ամենասիրած բանաստեղծություն թերևս մեզ համար ասնենք եք։ Ես չեմ կարող ասել, որ դա իմ ամենասիրած բանաստեղծությունն է, բայց այդ անտարբեր աշխարհշարքը իմ հոգու ցավն է։ Եղեռնի տարիներից եկած այդ մանկությունից ես ասեմ ձեզ, չեմ կարողացել մեր կորուստները ներել մեզ։ Այդ ցավը մինչ օրս իմ մեջ է, ես միանշանակ թուրքերին չեմ մեղադրել, միանշանակ գեցմանդը կազմակերպողներին չեմ մեղադրել, ես մեզ չեմ կարողանում ներել դա։ Եվ դա շարունակություն է ունենում և մինչև օրս, հիմա իմ թորնիկը զինվոր է, ես զինվոր թորնիկ ունեմ և այդ ամեն ինչը հիմա իմ այրյան յուրաքանչյուր բջիջով եմ զգում։ Դրա համար անտարբեր աշխարհշարքը իմ ցավն է, իմ ամենացավոտ կողմը։ Ձեզ համար իմ ամի փոքրիկ բանաստեղծություն, մեր գենոտիպն է մեր հանդեպ դաժան, որ ստիպում է մեզ անցյալով ապրել, փոխանցել բախտի բեռն արդեն մի դար ու դելեի աման, գենի ձայն այս, որ խրամատում արդուն զինվորին հենց ինքն է գուցե ուշ տալիս պահում, գենի ձայն այս, որ մեզ օգնում է երբեք չընկրկել, մեր ցավն աշխարհի սրտին հասցնել, մեր գենոտիպն է դաժան մեր հանդեպ, այսպիսին ենք պետք, մենք հասկանալ է պետք, այս գենը փողով ոսկով չես գնի, այս գենին պետք է լինել արժանի, նաև խոնարվել այս գենի առաջ ու դելեի աման հոգու մեջ պահած, անցյալը հոգում սրտում փայփայած, միշտ վերադառնալ։ Շատ գեղեցիկ եւ հուզիչ բանաստեղծություններ։ Շնորհավորում ենք շնորհանդեսի հետ կապված, ցանկանում ենք, որ ձեր բոլոր նպատակները ի կտարածվեն, եւ այս գրքից հետո հաջորդ գործողությունները դուք ինչ եք պատկերացնում, ինչ կլինի։ Ես հաջորդ գործողություններն ասեմ, պատկերացնում եմ, որ անպայման շարունակություն կունենա, ինչ կա, դեռ շարունակվում է, ցանկը լրանում է ամեն օր, ես կասեի, քանի կամ շարունակություն ունենա, դու ցանկություն է, և Աստված է տնորինում մեր ցանկությունները, թող որ բարեհաճ լինի Աստված իմ ցանկությունների և բոլորի ցանկությունների հանդեպ, գրքերս տպագրված, ես մի հատ շատ մեծ կորուստ եմ ունեցել երկրաշարժի պատճառով, որ մնաց այն ժամանակ խորթային միության ժամանակ 96 թերթանոց տետրեշկային, մեր պատմական տետրերն էին դա, 3 տետր գրված վիպակ, ինչ-որ մի երիտասարդի մասին, որը ես հայրիկիս ընկերների հետ էի կոնսուլտացիա եղել, և քրեական աշխարհի ներկայացուցիչ, և օրենքի ներկայացուցիչներ, խորհրդայի հարցրել ու գրել էի, դա շատ մեծ աշխատանք էր, 10-րդ դասարանում էի գրել, հետո որ եկավ Վանաձոր, այդ ժամանակ եթե տետրերը չբերեցի, մտածեցի տպագրելու պատրաստ ժամանակ, նոր կբերեմ, արդեն ժամանակ չկար, ոնց որ երկրաշարժ եղավ, երկրաշարժին այդ տետրերը կորան մնացած բոլոր բաները, դա իմ ամենամեծ կորուստն է եղել կյանքում։ Իսկ մի բան ևս հարցնեմ, այ ասացիք, որ դա կորցրեցիք վիպակեր, իսկ այժմ չունեք արձակ որևէ ստեղծել։ Արձակ պատմվածքներ ունեմ մի քանի հատ, հաջորդ գրքի համար պահած։ Իսկ ըստ ձեզ որն է ձեզ մոտ ավելի լավ ստեղծագործվում, այսպես ասած, չափածոն թե արձակը։ Չափածոն,
Չափածոն հետո գիտեք ոնց երկերի մեջ էլ եմ շատ օգտագործում, թե երկը բանաստեղծություն է հենց ինքը, եւ որքան ինչպես են առանձնանում, ասենք, այն երկերը, ոնց ասեմ, ին բանաստեղծություններն օգտագործվել են, սկիզբ ունեն, վերջ ունեն, կուլմինացիա ունի երկը։ Ամուսնուս երկերի խոսքերն եմ գրել, երեք ծայրերի հեղինակ է եղել ինքը, ու գրվել են երկեր այն ժամանակ ինչ որ ձևով, այդ քաղաքային ֆոլկ, 90% խոսքերի հեղինակը ես եմ եղել։ Հիմա որոշ երկերում օգնում եմ Արտակին, որոշ տեղեր կան, որոշ հիմնականում ռուսերեններում։ Ընտանիքով ստեղծագործական պրոցեսի մեջ եք գտնվում։ Հա, չի խանգարում այն փաստը, որ տանը բոլոր ստեղծագործող անձիք եք։ Հա, խանգարում, ոչ թե խանգարում է, կոնֆլիկտային պահեր է ստեղծում հաճախ։ Մենք կարող ենք մի խոսքի համար մի բառի երկի մեջ փոխելու, կամ ես կոմ կամ ենք կոմ տանելու, գորանք գորգորանք ես ու արտակը, տետրերը շպրտենք ու դուրս գանք, եւ իսկով է հաղթում։ Հաստում է ճիշտը։ Մենք միշտ կոմպրոմիսի ենք գալիս ճշտի շուրջ։ Դա շատ լավ է ու ամենակարևորն է։ Հրաշալի է։ Ինձ հետաքրքրեց, այս գրքից վաճառքում կա։ Չէ։ Իսկ այդպիսի մտադրություն չկա ընդլայնել։ Չէ։ Տպագրում ենք, բաժանում եմ մտերիմներից։ Չէ, վաճառքում չկա, որովհետև գիտեք ոնց, ես մեծ էնտուզիաստ եմ գիրք գնելու։ Եվ եթե ես հիմա այդ նույն էնտուզիազմով գիրք չեմ գնում, ես անգամ եղել է, շատ երիտասարդ ամուսիններ էինք, մենք երիտասարդ ընտանիք, տան վերջի կոպեկը տվել, գիրք եմ գնել։ Եթե ես հիմա գիրք չեմ գնում, այդ էնտուզիազմով ես իմ հետ եմ համեմատում, ուրեմն գիրք չեն գնում հիմա։ Եվ իմաստ չեմ տեսնում, որ տպագրենք, տանենք, ինչ-որ մարդկանց, թեկուզ մտերիմներին անհարմար վիճակ ստեղծվի, ում ցանկանում եմ բաժան, ինչքան կարողանում ենք տպագրությունը ապահովել, այդքան։ Ուղղակի յուրաքանչյուր ստեղծագործողի համար շատ կարևոր է, երբ որ նա ճանաչված լինի իր արվեստը գնահատողներ ու ունենա։ Արդյոք դուք էլ չեք ձգտում դրան։ Ես մի քիչ ուշացել եմ դրա համար։ Չէ, չեք ուշացել։ Արդեն ռիսկական ժամանակ է, որ եթե դուք 55-ում ձեր երազանքին հասել եք, ապա կարող եք։ Դա աստված, բայց կարծում եմ, որ դա ավելի, այսպես թե այնպես ճանաչողությունը լինում է, շրջանակները մեծ են, փոքր են, օրինակ ով կպատկերացներ, որ մեր դաշնամուրի մոտ, մեր սենյակում ստեղծված երգը համաշխարհային հիթ է դառնալու, որը Հայաստանում չի եղել նման, նախատիպ չի եղել, համաշխարհային հիթ դարձավ, մենք մի օրում զարմացած YouTube-յան այդ դիտումներ բան, մենք ընդհանրապես չենք նայում, միանգամից մեզ զանգեցին, ասեցին, դուք տեսնում եք YouTube-ում ինչ է կատարվում, բացեցինք, այդ ժամանակ մայիս ամիսն էր, 20 միլիոն YouTube-յան դիտում, որը հիմա դարձավ արդեն 120 միլիոն։ Չես կարող ասել, թե ճանաչողությունը ինչը կբերի։ Հիմա ասեմ ձեզ, իմ բանաստեղծություններից Գյումրուն նվիրված բանաստեղծությունը տպագրվել է Դուդուկն է երգում Գյումրիում գրքում, Շիրակ աշխարհում մի շարք բանաստեղծություններ են տպագրվել, նույնը Արտակի մասին են Շիրակ աշխարհ գրքում անդրադարձել, գրել են որպես կեսով չափ գյումրեցի, հա, ես միշտ ասում եմ ամենակարևոր կեսը։ Ձեր արմատներում եղել են բանաստեղծներ կամ գրողներ։ Հա, հայրական կողմից պապիկս, ինքը պաշտոնյա էր, մեծացել էր ամերիկյան որբանոցում և գրում էր, ճիշտ է, ինքը չի տպագրվել ոչ մի անգամ, հիմա խունացած տետրեր են մնացել, որոնք շատ դժվար են թերցելը, և հետաքրքիրը գիտեք որն էր, ոչ մեկիս համար ոչ մի անգամ չի կարդացել ինքը իր բանաստեղծությունները և թույլ չի տվել իր տետրերը նայել։ Մենակ խնդիրներ էր հորինում ինքը, ամեն գալուց մեր տուն հյուր, 7 տղա ուներ, բոլորին հասցնում էր շաբաթվա ընթացքում հյուր գնալ, մենակ էր ապրում։ Եվ խնդիրներ էր ինչ-որ ինքը հորինում, և մեզ ստիպում էր խնդիրները լուծել, ասում էր, Իրինա, արի խնդիր լուծի։ Եվ ես այդ այցերը չէի սիրում պապիկից։ Բարձրացնում է։ Բարդ հաշվարկների եմ բերում։ Որպես ստեղծագործող ձեզ համար ավելի հեշտ է գրել ուղակի բանաստեղծություններ, թե որ գիտեք, որ պետք է գրեք երգի համար նախատեսված խոսքեր։ Տարբերություն չկա։ Պարզապես, եթե պատվիրված երգ է,
ինչ որ չափորոշիչների մեջ ես մտնում, որը քո սրտով չի։ Ես դա նկատի ունեի։ Իսկ սովորական սրտից եկող երգերի համար, որոնք պարզապես օրինակ լինում են արտակը դաշնամուրի վրա առաջ ակորդը վերցնում, ասում եմ, խնդրում եմ, էլ դա խոսքերը ես կերեմ արտակ։ Այդպես էլ է լինում, դա ուրիշ է։ Իսկ բանաստեղծությունները բոլորովին դրանք իմն են։ Որպես ստեղծագործող անհնար է, որ այս գեղեցիկ աշնանային եղանակը ձեր վրա իր ներգործությունը չթողնի եւ գրում եք աշնան այս գեղեցիկ գույները։ Շատ, ես աշնանային աշնանը նվիրված, աշնանային դրամատուրգություններով հեղեղված բանաստեղծություններ շատ ունեմ, մենք նույնիսկ աշնանայգի երգ ունենք։ Այո, հրաշալի, չես կարող անդրադառնալ աշտանը։ Տիկին Իրինա, որպես բանաստեղծուհի, կուզենայի հղեիք ձեր խոսքը մեր բոլոր հեռուստադիտողներին, թե թեկուզ և ոգեշնչել, թեկուզ և խորհուրդ տալ։ Ես բավականին լավատես մարդ եմ, այսքան հոռետեսական երևույթների մեջ, որոնք պետք է որ հոռետեսական դրամատրություն բերեն, ես լավատես եմ։ Միակ ցանկությունս, մաղթանքս այն է, որ խաղաղություն լինի աշխարհում, Հայաստան աշխարհը խաղաղ ապրի, բոլոր տեսակի կոնֆլիկտները բոլոր ազգերի մեջ լուծվեն խաղաղությամբ եւ այլևս զոհեր չունենանք։ Մենք այնքան քիչ ենք, մենք իրավունք չունենք զոհեր տալու։ Մաղթանքս այդ է։ Շատ շնորհակալություն Տիկին Իրինա, մաղթում ենք ձեզ ստեղծագործական շատ մեծ ձեռքբերումներ եւ այսպես ասած միայն առաջ գնաք, այնպես որ ձեր նպատակին հասնեք, դա թեկուզ դա կլինի 65-ում, թե 75-ում, թե ավելի վերև։ Շնորհակալ եմ։ Ես Ֆորտունա հեռուստաընկերությանը, մեր լավ բարեկամին, իմ տղայի բոլոր հաջողությունների արագիլին, որովհետև բոլոր հաջողությունների հետ աշխարհին մարդկանց դուք եք ծանոթացրել արտակից։ Ես շնորհակալություն իմ կողմից։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարավերի համար, հաճելի առավոտ է։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Շարժվում ենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, Վարդյան Ներանցք վերադառնանք։